Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, ձեր զեկույցի մեջ ինձ հետաքրքրեց մի թիվ, ասացիք, որ պետական պարտքի մոտ 53%-ը ներքին պարտքն է, արդյոք եւ այն աճել է մոտ 24%-ով, 5 տարի առաջ 29%-ն էր ներքին պարտքը, արդյոք սա նշանակում է, որ մեր քաղաքացիների վստահությունն է նաեւ աճել պետության նկատմամբ, այսինքն քաղաքացիները ավելի շատ են, ավելի մեծ պատրաստակամությամբ են պարտքով փող տալիս իրենց պետությանը, համոզված լինելով, որ տոկոսն էլ մեջը վստահաբար հետ են ստանալու։ Մենք ստանալու։ Մենք կարող ենք նման քաղաքական բնույթի եզրահանգում անել այդ թվից, սա մեկ, եւ երկրորդ, այդ հարաբերակցությունը 53, այսինքն արտաքինն էլ ստացվում է 47-ն է, մի քիչ ավելի բացված կասեք, ինչ է նշանակում քաղաքական առումով եւ նաեւ ֆինանսական անվտանգության տեսանկյունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Եղոյան, սա կարևոր հարց է։ Ձեր հարցի ուղիղ պատասխանը կարելի է ասել, որ մեր քաղաքացիները միջնորդավորված են այս պահին, համենայն դեպս մասնակցում պետական պարտքի գնման գործընթացին։ Այսինքն մեր մանրածախ վաճառքի ցուցանիշները դեռևս բարձր չեն, այսինքն մենք ուղիղ մեր քաղաքացիներին պարտատոմսեր մեծ քանակով չենք վաճառում, բայց մեր միջնաժամկետ նպատակն է այս ցուցանիշը բարելավել, այսինքն տեղի է ունենում միջնորդավորված բանկերի միջոցով հիմնականում եւ կենսաթոշակային ֆոնդերի միջոցով։ Մեծ հաշվով սա նշանակում է, որ մեր երկրում խնայելու մակարդակը մեծացել է, այսինքն եկամուտների բարձրացման հետ միասին մեր քաղաքացիները եւ բիզնեսները ունեն խնայողություններ, որոնք ուղղվում են պետական գանձապետական պարտատոմսերի գնմանը։ Սա նշանակում է նաեւ, որ շուկան է զարգացել գանձապետական պարտատոմսերի, այստեղ կա ակտիվություն, որը նաեւ պայմանավորված է պարտքի բավարար ծավալով, որը պետք է լինի շուկայում այդպիսի զարգացում ապահովելու համար։ Իսկ պարտքի կառավարման տեսանկյունից շատ չափազանց կարևոր է, որովհետև եթե հիշում եք 22 թվականից հետո, երբ որ դրամը արժևորվեց եւ մեր պարտքի մակարդակը նվազեց տնտեսական աճի հետևանքով նաև, մտահոգություններ կային այն մասին, որ երբ դրամը հետ արժեզրկվի, պարտքը կվերադառնա իր հին տեղը։ Հիմա նման բան տեղի չի ունենա, որովհետև մենք այս ընթացքում կարողացել ենք կառուցվածքը փոխել եւ արտարժույթի գնի փոփոխությունը այլևս շատ ավելի փոքր մակարդակով է ազդում մեր պարտքի զգայունության վրա եւ դրա կառավարելիության չափազանց կարևոր ցուցանիշ է։ Արձագանք։ Պարոն Հովհաննիսյան, մի քիչ ավելի բացված կմեկնաբանեիք այդ միջնորդավորված պարտք տալը որն է, այսինքն ումից է պետությունը ներքին պարտք վերցրել, եթե ոչ անհատ, եթե ոչ մեծամասամբ անհատ քաղաքացիներից, ումից է վերցրել եւ ում պետք է վերադարձնի եւ ով է, ովքեր են այն սուբյեկտները, որ վստահել են իրենց փողը պետությանը։ Հիմնական մասնակիցները բանկերն են, բանկերը փողը ներգրավում են քաղաքացիներից որպես ավանդ եւ այդ ավանդ վերցրած գումարը մի մասը նաև իրենց պորտֆելի կառավարման տեսանկյունից գնում են պետական գանձապետական պարտատոմսեր։ Մյուս մասը մեր քաղաքացիների մյուս խնայողություններն են, որոնք կենսաթոշակային ֆոնդերում են։ Այստեղ հատկանշական է նաև այն, որ մենք ունենք օտարերկրյա ինստիտուցիոնալ ներդրումներ նաև, որոնց կշիռը մեր պորտֆելում հասել է 10%-ի, այսինքն օտարերկրյա բանկեր փոխանակում են իրենց փողը արտարժույթից դրամ եւ դրամով գնում են մեր գանձապետական պարտատոմսերը։ Եւ այս շուկան գնալով զարգանում է եւ այս մասնակիցների քանակը նաև այն պայմաններից մեկն է, որը ապահովել է մեր տոկոսադրույքների նվազումը։